Դավիթ Տոնյանը հետևել է մարտական պատրաստության միջոցառումներին եւ զորամասում ընթացող սեզոնային սպասարկման աշխատանքներին։ Զորամիավորման եւ զորամասի հրամանատարները նախարար Տոնյանին զեկուցել են անձնակազմի ֆիզիկական, մարտական ու բարոյահոգեբանական պատրաստության մակարդակի առաջադրված խնդիրների կատարման, ճամբարային հավաքի շրջանակում մարտական հրաձգությամբ անցկացված զորավարժության արդյունքների մասին։ Անակնկալ ստուգացի շրջանակում Դավիթ Տոնյանի հրամանով զորամասում հայտարարվել է ուսումնական տագնապ, ստուգվել է զինտեխնիկայի եւ զինծառայողների մարտական պատրաստության աստիճանն ու մարտական խնդիրների կատարման պատրաստականությունը։